Ողջույն աղջիկներ ջան, ձեզ հետ եմ ես Սոնա Հովանեսյանը, ձեր ավագ խորհրդատուն, և ուզում եմ ձեզ սովորեցնել, թե ինչպես է հարկավոր հանել նորեկի նվերը։ Իսկ նորեկի նվեր այս կատալոգում ունեմ բոլոր այն կոնսուլտանտները, ովքեր գրանցվել են անցած կատալոգում և իրենց առաջին քայլը անցել են 15-րդ կատալոգի ընթացքում։ Մտնում ենք անձնական կաբինետ, այնուհետև աֆորմիր զակաս պա արտիկուլում։ Ահա, այստեղից ընտրում ենք գրասենյակը, ես կընտրեմ, քանի որ սա իմ համար չի, իմ նորեկի համար է, հետևաբար ես ընտրում եմ իր նախընտրած գրասենյակը։ Ինքս մինչ պատվերները անում եմ Խաչատրյան Քնարիկի գրասենյակում, Կևյան 7 հասցեում։ Հիմա ես կգտնեմ ուրեմ Դավթյան նվարդին, ահա, վիպրեց և պրադոլրից։ Այստեղ գրում ենք որևէ ապրանքի կոդ, որպիսի կարողանանք մեկ քայլ առաջ գնալ։ Կոնկրետ կգրենք 11.873, որը մեր լվացքի փոշու համար նախատեսված գտալիքն է, արժեքը 10 դրամ։ Դաբավից ենք անում զամբյուղի մեջ, ներողություն եմ խնդրում, և պրադոլժից աֆարմլինիա զակազը։ Հասնում ենք ակցիաների բաժին։ Այստեղից մտնում ենք ակցիի կոնսուլտանտը և մտնում ենք ստարտավայա պրոգրամա պերվի շակ։ Ահա, տեսեք, մենք ունենք երեք ցանկ, որտեղից ընտրելու ենք մեր նվերները։ Ինչպես ասել էր մեզ ֆիրման, մենք ունենք մեկ հատ լվացքի փոշի, կանի չստվան դարձնում ենք մեկ, մտնում ենք սպիսկ 2-ս, այստեղից ընտրում ենք ըստ ցանկության կոնդիցիոներ, ես կընտրեմ սա, քանի որ սրահոտը շատ լավն է, և երրորդ սպիսկից ես կընտրեմ, ահա, այս լաքահանող անձեռացիկը, և սեղմում ենք վիբրետ։ Ահա, սիրելիներս, նրանք կապտեցին, դա նշանակում է, որ այս ակցիայով ապրանքները մենք արդեն վերցրել ենք, սեղմում ենք պրիմինից իզմինենիա, նրանք հայտնվում են մեր ցանկում, ահա, տեսեք, ամեն մեկը 10 դրամ արժողությամբ, և ըս մեկ անգամ պրադորժից աֆարմլենիա զակազա, և հասնում ենք ուտվերդից զակազ վերջնական գործողությանը, և հաստատում ենք պատվերը։ Վաշ զակաս ու դվիրդյան։ Վերցիլերներս, ահա պատվիրեցի մեր նվերը նորեկի, որի համար ես պետք է վճարեմ ընդամենը 50 դրամ։ Հիմա մտնեմ մեր ուրեմն կաշիլյոկի մեջ, որպեսի տեսնեմ արդյոք ունեմ ես գումար այն վճարելու համար։ Ահա, 70 դրամ կահաշվին, հետևաբար ես կարող եմ այն մի անգամից վճարել։ Սեղմում ենք ապլատից և երկրորդ անգամ ապլատից, պատվերդից ապլատու։ Վերջ, աղջիկներ ջան, ես հանեցի նվերը և այն վճարեցի։ Ստուգելու համար կմտնենք նորից մայի զակազի, ահա, կստուգենք, ստատուսը գատով կսբորկ է և այն վճարված է, մնում է անընդհատ ստուգենք ստատուսը, որպիսի դաստավիլ են լինելու դեպքում, այցելենք գրասենյակ և վերցնենք։ Այսքանը սիրելիներս, մաղթում եմ բոլորիդ հաճելի գնումներ։